Շնորհակալություն Ոստան ռեստորանին մեզ հյուրընկալելու համար։ Առողջ երեխաներին պետք է առողջ մայրիկ։ Ամուսինս իմ երգերով էին սիրել։ Ես հաստատ չէի ամուսնանա երբեք, ձգտել եմ տարբերվել բոլորից։ Ես տխուր եմ, բայց ես միշտ սիրել եմ մարդկանց ուրախացնել։ Բայց երբեք չեմ կոտրվել։ Այդ մարդիկ մինչ օրս դա չեն մարսել։ Անցյալ իրավիճակներում գտնվող Հասմիկը չի մոռացվել։ Ես ինքս ինձ ճանաչեցի 40-ից հետո։ Առանց պատճառի մեր տղաները գնացին, զոհվեցին։ Այդ էջը փակել եմ ինձ փողով ոչ ոք չի կարող զարմացնել։ Սիրում եմ այդպես գնալ բախտագուշակների մոտ։ Ես իսկապես երջանիկ մարդ եմ։ Բարև ձեզ։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Այսպես ինձ տրամադրում եմ, որպեսզի տոնական տրամադրությունը չբացակայի եւ փորձում եմ դրական մտածել։ Ինչպես է սկսում ձեր առավոտը, ինչպես եք մեկնարկում օրը սովորաբար։ Այսպեսի խոսք կա, ասում են, ինչպես օրը սկսես, այդպես էլ կշարունակվի, այո, փորձում եմ դրական մթնոլորտ ստեղծել իմ բալիկի համար, որպեսզի նրա տրամադրությունը լավ լինի արթնանալուց հետո, քանի որ շատ հետաքրքիր երեխա է, արդեն ձևավորված բնավորությամբ, եւ մի տեսակ այդքան էլ հեշտ չի պահել այդ լավ տրամադրությունը։ Նման է ձեզ բնավորությամբ։ Որոշ բնավորության գծերով ինձ է նման, բայց ավելի շատ ես կասեի 90%-ով հայրիկն է։ Աղջկաս դեպքում այդպես է։ Տղայիս դեպքում ավելի շատ ես ինձ եմ այնտեղ տեսնում։ Տղաս ինձ նման է մասնավորապես շփման առումով, շատ է սիրում շփվել, շատ թեթև է, հիմնականում ժպտում է, դրական տրամադրություն ունի հիմնականում։ Աղջիկս շատ ավելի ինքնամփոփ ունի իր հետաքրքիր աշխարհը, որտեղ ամենից շատ է իրեն լավ զգում։ Տղաս սիրում է ինձ նման շփում։ Հետաքրքիր փոքրիկներ են։ Արտակնապես էլ շատ ինձ նման է տղաս։ Ինչքան էլ որ նրա գույներն ավելի բաց են, աչքերը բաց երանգի են, քիթիկը փոքրիկ, բայց երբ որ իմ մանկության նկարը ես ցույց եմ տալիս մարդկանց, ընկերներից, բարեկամներից, նրանք այսպես մի պահ վախենում են, որտեղ մայրիկը տղայի ուղակի մուկ մազերով, մուկ աչքերով տեսակն է, այո։ Ձեր աչքերը փայլում են, երբ խոսում եք ձեր բալիկների մասին, եւ ես զգում եմ սերը էներգիան, որ ձեր ներսից գալիս է ձեր փոքրիկների մասին խոսելիս։ Եվ կարելի ասել, որ այդ ընթացքում, երբ որ նոր էին ծնվել փոքրիկները, փոքր էին եւ դուք չեք կարողանում զբաղվել երկարվեստով, հիմա արդեն ավելի շատ եք զբաղվում երկարվեստով, վերադարձել եք, այսպես ասած։ Փորձում եմ, սա էլ է շատ քիչ ըստ իս, սակայն առաջին քայլեր անվանելու համար բավարար է։ Դե աչքերս փայլում են, անկախ ինձանից է դա ստացվում, սիրելի Աննա, որովհետև ես կարծում եմ յուրաքանչյուր մոր համար երեխաները կյանքի շարժիչ ուժն են, ապրելու իմաստն են, բայց ես այն կանանց տեսակից եմ եւ այն մարդկանց տեսակից եմ, որ համարում են, որ առողջ երեխաներին պետք է առողջ մայրիկ, այսինքն առողջ մայրիկ ինչ իմաստով եմ ասում, զուտ հոգեբանորեն առողջ մայրիկ, որովհետև ոչ ոքի համար արդեն գաղտնիք չի, եթե ես չզբաղվեմ իմ սիրված աշխատանքով, երկարվեստով, ինչին որ արդեն կյանքիցս բավականին մեծ մասն եմ նվիրել 25 տարի, մոտ 30 տարի, ամեն ինչ դրել եմ մի կողմ եւ ամուսնացել եմ երկարվեստի հետ, իմ գոլեգաներից մեկը մի օր շատ լավ բան ասեց, մենք ուզենք չուզենք, եթե այդ շնորհը կա, եթե մենք այդ ամեն ինչի մեջ ենք, ուզենք չուզենք, մեր առաջի ամուսինը արվեստն է, հետո նոր մեր ամուսինները, այո, այդ առումով բավականին ուժեղ պետք է լինեն մեր կողակիցները, որպեսզի դա կարողանան թե հասկանան, թե ընկալեն եւ թե ըմբռնումով մոտենան։ Եվ կարծեք ձեր բախտը բերել է այդ հարցում։ Այո, իմ բախտը բերել է, իհարկե, այսպես ասեմ, 100%-ով ոչ ոքի բախտը չի բերում։ Ես այնքանով կամ իմ երեխաների եւ ընտանիքի կյանքում, որ ինձ իրավունք եմ վերապահում միանշանակ լինել նաեւ արվեստում եւ ինձ թույլ տալ մեկ-մեկ ստեղծագործելու, լինել բեմում, համերգների, հարցազրույցների եւ հետաքրքիր եւ գունեղ կյանքով ապրեմ։ Արդեն գիտեն, որ եթե չզբաղվեմ, հոգեպես մարում եմ, ուղղակի մահանում եմ այսպես օրը օրի վրա, ժամը ժամի վրա, ընկճախտ է սկսվում ինձ մոտ շատ ուժեղ, դրա համար ոնց որ կողքիս են ամուսինս, որը որ հասկանում է դա
ինչքանով որ հասկանում է, ես դա էլ եմ շնորհակալ, որովհետև կան ամուսիններ, որոնք ընդհանրապես չեն հասկանում։ Դե բախտս բերել է, որովհետև հենց ամուսինս իմ երգերով է ինձ սիրել, երգերս լսելով է սիրահարվել։ Դա շատ մեծ պլյուս է, շատ մեծ առավելություն է ինձ համար կարծում եմ եւ մեզ համար առհասարակ։ Գիտենք, որ տարբերությունը տարիներ առաջվա հայկական երգարվեստի եւ այսօրվա մեր ունեցած երգարվեստի շատ տարբեր է։ Ձեզ համար կար մտավախություն երգիչ երգչուհիների շարքում ձեր տեղը զիջելու, գուցե կորցնելու կամ դժվարությունների հանդիպելու։ Եվ ինչ կարծիք ունեք այսօրվա ստեղծածի մասին երգարվեստում։ Դե ճիշտ ասած, ես երբեք իմ կյանքում այդ մտքից անգամ ինձ ված չեմ զգացել, որ ես հնարավոր է մի քիչ հնանամ, նորերը գան եւ ինչ որ առումով իմ տեղը կորցնեմ երգարվեստում եւ այլն եւ այլն։ Ինչու չեմ ունեցել, որովհետեւ ըստ իս ես կարիերիստ չեմ, որովհետեւ համարում եմ, որ մեր երկրում, մեր պայմաններում շատ խիստ կարիերիստ լինելը իմաստ չունի, որտեվ միևնույն է դու այդքան զոհ տալուց հետո չկազմելով ընտանիք, երեխա չունենալով, քեզ զրկելով շատ ու շատ բնականon եւ լավ բաներից դրական այս կյանքում, միևնույն է չես ստանալու այն, հատուցումը հավասարաչափ չի լինելու, այսպես ասեմ։ Ցավոք սրտի, որովհետեւ եթե ես ծնվեի եւ ստեղծագործեի այ օրինակի համար Միացյալ Նահանգներում կամ Անգլիայում, ես հաստատ չէի ամուսնանա երբեք, որովհետեւ ես կիմանայի, որ ես այդ ամեն ինչը զոհում եմ եւ կիմանայի ինչի համար եմ զոհում։ Եվ անկախ ամեն ինչից կհասնեի այն բարձունքների, որոնց մասին, որ ես այնտեղ կերազեի, եւ դա հնարավոր է։ Եթե դու ունես ինչ որ շնորհ, տաղանդ, եթե դու քո ուժերի վրա վստահ ես, եթե դու միջակություն չես։ Սերնդափոխություն տեղի ունեցավ, տեղի ունեցել է եւ միշտ էլ տեղի ունենալու։ Երբեք ոչ մի վարքյան ցավոտ չեմ նայել այդ ամենին, առողջ մրցակցության զգացողություն էլ պիտի լինի։ Ես կարծում եմ դա առաջ է մղում յուրաքանչյուր արվեստի մարդու, ասեմ ինչու։ Երևի նրանում է կանում պատճառը, որ ես հեղինակ եմ, իմ երաժշտությունը սպეციფիկ է։ Ես դրանում համոզվել եմ եւ շատ լավ եմ զգում, երբ որ ինձ առ այսօր իմ երկրպագուները եւ ուղակի մարդիկ, ովքեր նույնիսկ իմ երկարվեստի երկրպագուն չեն, բայց ինձ համակրում են իբրև մարդ, իբրև տեսակ, ինձ հաճախ ասում են. «Հասմիկ, քեզ ոչ ոքի հետ հնարավոր չէ շփոթել, քո երգերի առաջին իսկ հնչյուններից արդեն գիտենք, որ դա դու ես»։ Դա ինձ համար շատ մեծ հաճոյախոսություն է, ինձ համար շատ մեծ գնահատանք է, որովհետեւ փոքր դեռ ժամանակից, դեռ դպրոցական տարիքից ես իմ բոլոր դրսևորումներով ձգտել եմ տարբերվել բոլորից։ Եվ ստացվել է։ Ասում են, Աննա ջան, ես առաջինն եմ եղել իմ դասարանում փոքրիկ բալիկի, դեռ առաջինը եկել, ես կարճ կիսաշրջազգեստ եմ գրել։ Ես առաջինն եմ եղել իմ դասարանում արդեն մեծ տարիքով, առաջինը տղամարդուս էր խոստովանել, առաջինը ասել։ Ռիսկային քայլերի եք գնացել։ Նույն, հա, մասնավորապես այն ժամանակ, երբ որ փակ էր ամեն ինչ, այսքան ազատ չէր։ Այսինքն արդեն իսկ փոքր տարիքից զգացում եմ, որ ես եկել եմ այս կյանք նման չլինելու իմ սերնդակիցներին, ընկերներին եւ այլն։ Ինձ դա դուր է գալիս։ Իսկ երբևէ փոքր տարիքում պատկերացնում եք, որ մի օր կլինի Հասմիկ Կարապետյան արտիստ եւ բոլորի սիրելի Հասմիկ Կարապետյան։ Ինչպիսին եք պատկերացնում ձեզ։ Ինձ որ հարց էին տալիս, այ որ Հասիկո ջան մեծանաս ինչ ես դառնալու, ես ասում եի միշտ Հոլիվուդի աստղ։ Այսինքն իմ համար այդ Հոլիվուդը ամենաբարձր չափանիշն էր։ Ինձ համար, այո, դրանից այն կողմ էլ ճանաչվածություն, դե այդպես էլ կա, չկար, ճանաչվածության աստիճան եւ սիրվածության, բայց ես երբեք չէի մտածի, որ ես կարող եմ երգչուհի դառնամ։ Ես ճիշտ է 13 տարեկանից ստեղծագործում էի, իմ իսկ բանաստեղծությունները համադրում էի իմ գրված մեղեդիների հետ եւ երգեր էին ստացվում, բայց ես այսպես լուրջ երբեք չէի մտածի, որ ես կարող եմ բեմ բարձրանամ, արհեստավարժ բեմ, ավելի շատ ինձ միշտ պատկերացրել եմ դերասանուհու կարգավիճակում, կինո դերասանուհու, քան երգչուհու։ Դե հիմա որ ասում են
մենք ինչ որ բան ենթադրում ենք, բայց կյանքը միևնույնն է քեզ տալիս է այն, ինչ պիտի տա, եւ սա էր իմ ճանապարհը։ Բայց այն, որ դեռ փոքրուց ես սիրել եմ լինել ուշադրության կենտրոնում, դա փաստ է։ Երբեմն գալիս էր խանգարելու սիրված լինելը, ճանաչված լինելը, ինչ որ հարցերում ձեզ խանգարել է, այսպես ասած, կամ գուցե հոգնեցրել։ Երբեք չի խանգարել, որովհետև ես բաց էներգետիկ դաշտով մարդ եմ եւ ինձ մոտ շատ հեշտ ստացվում է շփումը հանրության հետ։ Նույնիսկ եթե ես ճանաչված չլինեի, ես միևնույն է ունենալու էի մեծ ընկերական շրջապատ, ես միևնույն է վստահ եմ լինելու էի այդ շրջապատում շունչ տվող, ուրախություն պարգևող կերպարը, ինձ նույնիսկ փոքր ժամանակ ասում էին դու մեր դվիժոկն ես, այսինքն ընկերներս այն մութ ու ցուրտ տարիները ես տեսել եմ, այդքան մեծ եմ։ Այո, եւ միշտ որ հավաքվում ենք, ես էի թե ծաղրածուն, տեսեք չեմ վատ զգում դա ասելու, նույնիսկ ծաղրածու էի հանդիսանում, իսկ ծաղրածուն ավելի ամենատխուր եւ խորը մարդիկ են, եթե գիտեք։ Իրականում ես տխուր եմ, բայց ես միշտ սիրել եմ մարդկանց ուրախացնել, իրենց աչքերում միշտ ուրախ եմ եղել, բայց դա անկեղծ է եղել, այնպես չի որ դեր եմ կատարել։ Երգում էի, պարում էի, ուրախացնում էի, ինչ որ զավեշտներ էի պատմում եւ անում եւ ստեղծում, բայց այնքան գոհ եմ Աստծուց, որ ուրել որ գնացել եմ, այդ շրջապատում եղել եմ իսկապես ինչ որ լուսավոր մի փոքրիկ կետ։ Թախծոտ մարդ եմ ավելի։ Այո, հիմա շատերի համար զարմանալի կթվա դա, եւ այդ հարցը ինձ առհասարակ կյանքում շատ են տալիս, որ ասմիկ լավ էլի, ինչ ես ասում դու տխուր մարդ ես, երբ տեսնում ենք ժպտում ես, երբ տեսնում ենք աչքերդ փայլում են, երբ տեսնում ենք պատրաստ ես ինչ որ ուրախացնելու մարդկանց եւ այլն, ասում մեկը մյուսի հետ կապ չունի։ Այն թախծոտն իմ իբրև ստեղծագործ այդ աշխարհն է, դա արդեն հոգու աշխարհն է։ Իսկ այն ուրախ, զվարթ, անհոգ, միշտ անհոգ թվացող կերպարը, դա ես եմ, էլի ես եմ։ Ուղղակի ես այդ բալանսի համար է երևի, գիտեք, եթե ես այսքան կենսուրախ լինելով հանդերձ նաև աշխուժ ճտպոտ ասող, խոսող եւ այլն նաև լինեի շատ այդպես իմ ներքինով, հաստատ ինչ-որ մի բան ավելցուկ կտար, հաստատ ես չէի ստեղծագործի, հաստատ ներդաշնակություն չէր լինի իմ ներաշխարհում։ Ես կարծում եմ Աստված ինձ հենց այդպիսին է ստեղծել նրա համար, որ ես ստեղծագործ եմ, որտեվ արի ու տես, որ բացասականն ու թախծոտն է ինձ ստիպում ստեղծագործել եւ ոչ թե այդ լուսավորն ու դրականը։ Կան ինչ-որ դրվագներ կյանքի, որ նույնիսկ արվեստի, նույնիսկ երգի միջոցով չեք տալիս դիմացին, այսինքն դրանք շատ ձերն են եւ պահում եք ձեր մեջ։ Իհարկե։ Այո, ես կարծում եմ այդպիսի մարդ չկա այս աշխարհում, որը այսպես իրեն հայլու մեջ նայի եւ ասի ես 100%-ով բաց եմ բոլորիդ առաջ։ Բայց վստահորեն նաեւ կարող եմ ասել, որ եթե ուրիշները 10%-ով են բաց եւ այն 90-ը փակ է, 20%-ով են բաց, այն 80-ն է փակ, ես այն եզակի մարդկանցից եմ, դա միայն իմ կարծիքը չէ, որ միգուցե 90%-ով եմ բաց։ Իսկ այդ 10%-ը կներեք, էլի ես իրավունք եմ վերապահում ինքս ինձ պահել, որովհետև դա շատ իմն է։ Այ ձեր բաց անկեղծ, միշտ ջերմ, միշտ ուրախ լինելը լինում են դեպքեր, երբ մարդկանց կողմից ճիշտ չեն ընկալվում կամ գուցե հակառակ էֆեկտն են ունենում եւ շահագործում են գուցե ձեր բարությունը դրական լինելը։ Իմ տեսակի մարդիկ իրենք այդպիսին են, այսինքն բաց մարդիկ դատապարտված են այլ ավելի խոցելի լինելու, դա շատ բնական եմ համարում, որտեւ ինչքան շատ մարդիկ քեզ ճանաչում են, ինչքան շատ մարդիկ քեզ գիտեն, քո կյանքը գիտեն, բնականաբար դու ավելի խոցելի ես դառնում, բայց ես դա եմ հաղթահարել։ Այսինքն իմ ուժը կայանում է որպես տեսակ նրանում, որ ես այդ ամեն ինչի միջով անցել եմ, բայց երբեք չեմ կոտրվել եւ շատ ճիշտ կարողացել եմ նույն ժամանակի ընթացքում
այնքանով ինքս ինձ վրա աշխատել, որ կարողացել եմ մի հատ շատ ճիշտ դիստանցիա դնել, սահման, որ արդեն մարդիկ ինձ չկարողանան շահագործել, արդեն մարդկանց համար ինչ որտեղ որոշ մարդկանց համար անհասանելի լինեմ, հասել եմ նրան, որ իրենք չկարողանան իմ դաշտ մտնել։ Ես շատ ճիշտ հիմա զգում եմ վտանգ, եւ այդ վտանգի դեմ կարողանում եմ պայքարել։ Բայց այսպես ասեմ, ես իսկապես երջանիկ մարդ եմ, որովհետեւ օրենքով ըստ չգրված օրենքների ինձ շատ ավելի պիտի դաղեին, ինձ շատ ավելի պետք է խոցեին եւ պիտի կարողանային ինձ շատ ավելի վատություն անել։ Բայց իմ ուժը կայանում է նրանում, որ նույնիսկ այն մարդկանց հանդեպ, ովքեր որ ինձ վատություն են փորձել անել կամ խոցել, ես դրականով եմ պատասխան տվել։ Ես նրանց սեր եմ տվել։ Այո, որպես կանոն, հետո այդ մարդիկ եկել են եւ ներողություն են խնդրել եւ ինձ շատ ավելի են սիրել, քան մինչ այդ։ Դա էլ իմ զենքն է։ Միգուցե ես չեմ կարողանում չարությամբ պատասխանել չարությանը։ Իմ դեպքում ծայրահեղ չարությունը դա անտարբերությունն է, բայց երբեք հետ պատասխան գիտակցված չեմ կարողանում այլ նույն կերպ պատասխան տալ։ Ես կարող եմ լռեմ, ես կարող եմ շատ անտարբեր լինեմ, որտեղ ինձ կարող են հասցնել դրան, բայց իմ անտարբերությունն ու լռությունը հավատացեք ավելի վատ է։ Աստված մի արասցե ես անտարբերանամ ինչ որ մի հոգու հանդեպ։ Այդ մարդիկ մինչ օրս դա չեն մարսել։ Ձեր հարցազրույցներից մեկում ասում եք, որ բաց եք թողել անցյալը։ Հետաքրքիր է, ըստ ձեզ հանրությունը, հայ հասարակությունը բաց է թողել նախկին Հասմիկ Կարապետյանին եւ ընդունում է այսօրվա Հասմիկ Կարապետյանին, թե ամեն դեպքում նախկինից կարճած ինչ-որ բաներ կան։ Գիտեք, ես այդպես էլ այդ հարցի վերջնական պատասխանն ինձ համար չեմ գտել։ Իմ կարծիքով մարդիկ ընդունել են եւ ընդունում են եւ հասկացել են թե նախկին Հասմիկին, անցյալի Հասմիկին ձեր ասած, թե ներկայիս Հասմիկին եւ վստահ եմ, որ կընդունեն ապագայի Հասմիկին էլ։ Պարզապես այդ անցյալի Հասմիկը շատ ավելի բաց էր, շատ եւ այսպես բաց գրքի նման ինձ կարդում էին բոլորը, չնայած կարծում եմ ես էի դա թույլ տվել ինչ որ իմաստով, անկեղծության աստիճանը շատ բարձր էր եւ կարծում եմ դա ճիշտ չէր, այսօր այդպես եմ կարծում, բայց այն ժամանակ ես ոչինչ չէի կարող անել, որտեվ դա ինքնաբուխ էր եւ կարծում եմ այնքան անկեղծ ու ինքնաբուխ էր, որ մինչ օրս այդ ձեր ասած անցյալ իրավիճակներում գտնվող Հասմիկը չի մոռացվել եւ չգիտես ինչու ներկայիս իրադարձություններում նույնիսկ որ ես չկամ կամ չկայի, մարդիկ էլի անցյալի Հասմիկին հիշում են, որտեվ կապ կար։ Մի խոսքով, թերթենք այդ գրքի էջը, ես միայն ուրախ եմ, որ ժողովուրդը այնքանով անկեղծ է ինձ ընկալել, թե անցյալում, թե հիմա, որ բաներ կան, որ չեն մոռացվում, դա նշանակում է ամեն ինչ շատ ճիշտ էր եւ շատ զուլալ։ Եթե հանդիպեիք ձեզ 10 տարի առաջ, ինչ խորհուրդ կտայիք։ Որը կլիներ ձեր խորհուրդը ձեզ։ Ամենակարևոր բանը, որ ես կասեի ինքս ինձ 10 տարի առաջ կասեի Հասմիկ, այդքան մեծ տեղիք մի տուր հանրային կարծիքին։ Մի քիչ ապրիր ինքդ քեզ համար, որովհետև երբ որ անընդհատ հանրային կարծիքնի նկատի ես ունենում, ազդվում ես դրանից կամ փորձում ես հաճոյանալ հանրությանը, դու կորցնում ես քեզ, դու կորցնում ես քո ճիշտ կարծիքը, թե քո մասին, թե քո անելիքների եւ բաց ես թողնում ինքնաճանաչման պահը։ Այսինքն այդ արտաքին կարծիքները թույլ չեն տալիս, որպեսզի դու ինքդ քեզ լավ ճանաչես։ Դրա համար ես ինքս ինձ ճանաչեցի 40-ից հետո։ Այ եթե մի քիչ շուտ ինձ ճանաչեի, շատ ու շատ հարցերում շատ ավելի ճիշտ կապրեի եւ ի վերջո կասեի Հասմիկ ջան, երբ որ հանրություն է, դու չես կարող, քանի որ դու հանրության մեջ ես ապրում, դու չես կարող ուշադրություն չդարձնել կարծիքների։ Դու պետք է լսես կարծիքներ, դու պետք է ինչ որտեղ մտածես այդ մասին, միգուցե ճիշտ են ասում եւ այլն։ Բայց ես այսպես կձևավորեմ,
լսելով հանրության կարծիքը արա այնպես, ինչպես դու ես ցանկանում, որովհետև ոչ ոք քո կոշիկներով, քո կոշիկների մեջ չի եղել, չի քայլել քո կոշիկներով եւ չգիտի թե դու ինչ ես անցել, ինչ ճանապարհ ես անցել, ինչ ես զգացել, ի վերջո ամեն ոք պետք է որոշումը կայացնի ինքը։ Հանրության կարծիքը այսօր կա, վաղը չկա եւ հանրությունը ունի այսպիսի մի հատկություն։ Ես էլ այդ հանրությունից մեկն եմ։ Ինչ լինի, լավ, վատ, դրական, բացասական, մեկ է հանրությունը խոսում է։ Որտեւ ամեն մարդ մի աշխարհ է, ամեն մարդ մի տիեզերք է եւ յուրով է ընկալում կյանքը եւ մարդկանց։ Այ դա կասեի։ Ճիշտ է, հանրությունը այսօր ձեզ փոխվել է, քանի որ այսօր գուցե նաև տարիներ առաջ, բայց նաև չկային սոցիալական ավելի մեծ հարթակներ, տարբեր մեկնաբանություններ գրելու, ազատ խոսքի հնարավորության։ Այսօր հանրության կողմից ինչ որ ոչ ձեր հանդեպ, գուցե առհասարակ նկատում եք ինչ որ փոփոխություն, ագրեսիա, գուցե։ Այսօր շատ ավելի մեծ եւ ազատ դաշտ կա հանրության համար խոսելու, արտահայտվելու, բամբասելու, չարություն ցույց տալու եւ այլն եւ այլն։ Շատ հարգելով մեր հանրությանը եւ սիրելով պիտի լինեմ ազնիվ եւ ասեմ, որ այսօրվա մեր հանրությունը չարացած է։ Շատ ավելի, քան մի քանի տարի առաջ, շատ ավելի սանձարցակ է արտահայտվելու մեջ, այսինքն նույնիսկ կանայք կարող են երբեմն այդ Facebook-ում ես ընթերցում եմ երբեմն կարող են այնպիսի բաներ իրենց թույլ տալ, խոսք, արտահայտություն, որտեղ այնքան չարություն ես զգում, նույնիսկ կարող ես անեծք կարդալ։ Մի մարդու հանդեպ ու տվյալ անձը չի ճանաչում, բայց անիծում է։ Ինչու է փոխվել, ինչու է այդպես, այսինքն միշտ է եղել, հիմա են ուղղակի ազատ արտահայտվելու մեջ։ Ես կարծում եմ, որ ոչ միշտ չի եղել, կյանքի որակն է փոխվել։ Ցավոք սրտի այսօր կյանքը շատ ավելի բարդացել է։ Շատ ավելի կենցաղային բաներ գուցե ավելի հեշտացել են, մատչելի են դարձել բոլորիս համար, բայց եթե հոգեբանական տեսանկյունից դիտարկենք, ստրեսը շատ է այսօր մեր կյանքում, ինչ որ խնդիրներ կան, որոնք որ առաջ չկային, խաղաղ չեն մարդկանց հոգիները, դա ակնհայտ է, խաղաղության պակաս կա, ներդաշնակության պակաս կա, մարդիկ չեն ուզում լինել բարի, իրենց ավելի հեշտ է լինել չար, բայց վստահեցնում եմ, այդ ամեն ինչը, այդ կենցաղային, լինի դա գումարային, լինի դա կենցաղի որակն է եւ այլն, այդ ամեն ինչը պետք չի որ մարդկանց չարացնի, մարդիկ պետք է այնքան ուժեղ լինեն, որ փորձեն նույնիսկ այդ իրավիճակներում իրենց ավելի զգոն պահեն, որ այդ ստրեսները թույլ չտան, որ քո որակը չանա։ Բայց իհարկե չեմ կարող չխոսել նաև այն մասին, որ այո, կան մարդիկ, ում չարությունն ինչ որտեղ արդարացված է։ Օրինակ մեր որդակորույս մայրերի մասին եմ խոսում, հա, այս պատերազմի ընթացքում ես անձամբ ճանաչում եմ շատերին եւ գիտեք ինչ, ես հասկանում եմ այդ մայրերին, ովքեր որ ասում են առանց պատճառի մեր տղաները գնացին, զոհվեցին։ Առանց գլոբալ, օքեյ, պատերազմ էր, հասկանում եմ, բայց մի տեսակ գիտեք ինչ, եթե մենք հաղթանակած լինեինք, եթե մենք հողեր կորցրած չլինեինք, եթե մի քիչ այլ լիներ իրավիճակը, միգուցե այդ մայրերը ոնց են առաջներում հպարտ եղել, սփոփվել են նրանով, որ այս լավ դրական բաներն եղել են, իրենք ընթացքում իրենց զավակներին կորցրել են, բայց հանուն այսինչի։ Այսօր միգուցե այդ հանուն այսինչը չկա, բազմաթիվ պատճառներ կան չարանալու, բայց ես նորից ուզում եմ, որ դա անցնի։ Ես ուզում եմ, որ իմ ժողովուրդը բարյանա, ես ուզում եմ, որ գիտեք ինչ, ես կարծում եմ մեր ժողովրդի խնդիրը, գերխնդիրը միմյանց չհարգելն է։ Որ օրը որ հայը սկսի առաջինը ինքը իրեն հարգել եւ կողակիցներին, այսպես ամեն մեկը փոքր-փոքր իր շրջապատից սկսի, շատ ավելի
դրական ու լուսավոր փոփոխություններ կունենանք։ Նախանձը մենք շատ ունենք այդ նախանձը իրար հանդեպ։ Մի խոսքով ընդհանուր նկարագիրն իհարկե գորշ է, բայց ես չեմ դադարում լուսավորն էլ տեսնել եւ ինքս ինձ այսպես տանել դեպի կյանք, դեպի լույս, դեպի արև եւ ում հետ որ խոսում եմ, փորձում եմ իրենց էլ կանչել այդ ճանապարհը։ Իմ հարցերի երկրորդ մասը մի փոքր բլից հարցեր են, այսպես ասած։ Հետաքրքիր է, կարող եք նշել 3 բացասական կողմ ձեր իհարկե։ Բացասականն ավելի շատ է իմ մեջ, քան դրականը։ Չնայած այսպես որ ասում եմ, անհավատալի է։ ոչ թե անհավատալի, ծիծաղում են ինձ վրա ընկերուհիներս։ Ասում են, թե դու դա բացասական ես համարում, բա բացասական է, ինչ կհամարեի։ Առաջինը անհամբեր եմ շատ։ Չնայած ես կարծում եմ, որ արդեն ոչ, եթե շատ անհամբեր լինեի, ընտանիք, երեխաներ, այդ ամեն ինչը այդքան էլ լավ ինձ մոտ չէր ստացվի։ Գուցե անհամբեր եմ իմ երազանքների իրականացման հարցում, իմ ծրագրերի եւ այլն, որտեղ կարծում եմ, որ ժամանակը սկսել է շատ արագ ընթանալ եւ ես չեմ հասցնի դա։ Անհամբերությունը միգուցե չափից շատ եմ վստահում մարդկանց, դա էլ եմ բացասական արդեն գից համարում, որտեղ կասկածամիտ չեք։ Կասկածամիտ չեմ։ Ախր գիտեք ինչն է հարցը, թե ես այդ մարդու հանդեպ թույլ չեմ տա նման բան, ինձ թվում է ինքն էլ թույլ չի տա, բայց ես չարաչար փաստորեն սխալվում եմ։ Եվ նու շրջապատին ասեմ, մեկ-մեկ շատ եմ խոսում։ Եվ բարձր եմ շատ խոսում, այդ արդեն իմ ընտանիքի կարծիքն է։ Բայց ես էլ դա թերություն չեմ համարում։ Ես վախենում եմ այն մարդկանցից, ովքեր քիչ են խոսում, միայն լսում են եւ այդ ընթացքում ոչինչ չեն ասում, այդ մարդիկ իմ աչքերում վտանգավոր են։ Այլ ինչ որ վախեր ունեք, ինչից եք վախենում։ Վախենում եմ մթությունից ժամանակին, դա հաղթահարել եմ, կարող եմ այսպես մութ սենյակում մենակ տանապարկել եւ քնել։ Դա հաղթահարել եմ։ Ամենամեծ վախը այդ չհասցնելու ժամանակի չհասցնելու դա է հիմա, որովհետև դա տարիքի հետ է գալիս, ուզում ես ինչ որ բաներ ես ծրագրում շատ, բայց ուզում ես հասցնել։ Եվ վախենում եմ մի օր վախենում հոգեպես մեծանալուց, չեմ ուզում հոգեպես մեծանալ, որովհետև այդ իմ համար շատ մեծ կարևոր բան է։ Առ այսօր ինձ հաջողվել է եւ հաջողվում է մնալ հոգով երիտասարդ անկախ ամեն ինչից։ Հեքիաթս չկորցնեմ իմ մեջ որ ապրում է, որտեւ եթե այդ հեքիաթը չլիներ, շատ դժվար կլիներ ինձ համար հաղթահարելու կյանքի խոչընդոտներն ու փորձությունները։ Ճիշտ եք։ Տարվա ընթացքում ստել եք եւ հիշեք որն է եղել այն սուտը, որ ասել եք վերջին անգամ։ Ստել եմ, փոքրիկ ստել եմ, միշտ էլ ասում եմ։ Բայց այդ ստերս գիտեք ինչ են եղել, միգուցե այդ ստերը եղել են այն ցանկությունները, որոնք որ ես կուզեի իրականություն դառնային։ Մի քիչ ճոխացրել եմ ամեն ինչ միգուցե։ Եվ վերջին սուտը այ չեմ կարողam հիշեմ։ Հա, միգուցե ընտանիքիս, երբ որ երեխաներիս կամ երեխայիս թողել էի, տաթևիկիս թողել էի իրանց մոտ, վերջին սուտն այն էր, որ մեկ նկարահանման փոխարեն ասել եմ երկուսը, որ հետո փախնեմ ընկերուհուս հետ հանդիպման, այդ ժամանակս մի քիչ երկարացրել եմ, այդպես ոչ շատ հանցավոր սուտ, այսպես ասեմ։ Տարվա ընթացքում վարկ վերցրել եք, վարկով ինչ որ բան գնել եք կամ եթե ոչ այս տարի վերջին գնաց ինչ որ բան եղել է, որն է եղել վերջին գնումը վարկով, ապառիկով գուցե։ Վաղուց վարկով ոչինչ չեմ գնել, վաղուց ասելով վերջին 3 տարիների ընթացքում, որ հաստատ, քանի որ այդ հարցերով արդեն ամուսինս է զբաղվում, ինքն է որոշում կանխիկ թե վարկ, ինքն էլ կանխիկի կողմնակից է միշտ, ավելի լավ է կանխիկ, քան վարկով։ Ձեր մեջ ամենատարօրինակ ու զարմանալի հատկությունը, բնավորությունը որ կա, որն է, կարող եք նշել։ Երանի ամուսինս այստեղ նստած լիներ, բոլոր տարօրինակ այդ հատկություններս ավելի հեշտ կասեր, կողքից ավելի հեշտ է, գիտեք ինչու, որովհետև ես դա տարօրինակ չեմ համարում։ Մեկ-մեկ որ խոսում ենք, ասենք, ասում այ դու տարօրինակ ես։ Okay, ասեմ, ես ինքս ինձ հետ խոսում եմ։ Շատ եմ սիրում հայլու առաջ ինքս ինձ հետ խոսել։
Վիճում եմ ինքս ինձ հետ, պլանավորում եմ անելիքներս, բնականաբար կողքիններիս համար դա տարօրինակ է։ Ապագան իմանալ երբևէ ցանկացել եք օրինակ բախտագուշակի դիմել կամ սուրճի բաժակ նայել։ Ոչ, բավականին երկար ժամանակ է այդ էջը փակել եմ, երիտասարդ տարիքում սիրում եմ այդպես գնալ բախտագուշակների մոտ, իմանալ թե ինչ կլինի եւ այլն, բայց երբ որ դու արդեն հասուն ձևով գիտակցում ես ինչ սխալ է դա, ինչքան հակաաստվածային է դա, արդեն այդ ամեն ինչը վերանում է, ես չեմ ուզում իմանալ ինձ հետ ինչ կլինի, որտեվ կարծում եմ կյանքը շատ ավելի հետաքրքիր է, երբ որ դու չգիտես քեզ հետ ինչ կլինի։ Եվ կարծում եմ, որ Աստված է ուղղորդում քեզ, տիեզերք, Աստված, լույս, ես այդպես կարող եմ բնութագրել։ Ես նախախնամությանը մի քիչ հավատում եմ, բայց նաև կարծում եմ, որ դու այդ ամենով հանդերձ ունես ընտրության իրավունք։ Հետաքրքիր է վաստակած ամենամեծ գումարը ինչքան է եղել։ Միանգամից թե տարիների ընթացքում։ Միանգամից։ Գուցե մեկ ամսվա ընթացքում։ Կամ մեկ պրոյեկտից, մեկ համերգից։ Պարտադիր է նշեմ, ես չեմ սիրում այս մասին խոսել։ Կարող եք չնշել։ Եկեք չնշենք, որտեվ ես նյութական մարդ չեմ, փողը պարզապես ապրելու միջոց է։ Միայն կասեմ այն, որ ես այնքան եմ վաստակել իմ ամբողջ կյանքի ընթացքում, իմ համերգներով, պրոյեկտներով եւ այլն, հիմնականում հենց երկարվեստի, շրջանակներում, որ ինձ փողով ոչ ոք չի կարող զարմացնել։ Կա ինչ-որ արտահայտություն, որ շատ հաճախ եք օգտագործում եւ սիրում եք օգտագործել։ Կամ գուցե փոքրիկներին եք ասում։ Առաջ Աստվածն է մեզ վերջերս շատ օգտագործում։ Չգիտեմ ինչու է դա այդպես։ Անդադ փոքրիկներիս համար եմ երևի թե դա ասում, Աստված պահապան, անդադ բալիկներիս համար ասում եմ Աստված պահապան լինի, մտքումս, եթե չեմ էլ բարձրաձայնում։ Անցնող տարին ինչպես կգնահատեք, այսպես ասած, ինչ տվեց, ինչ տարա։ Ըստ իս շատ բացասական տարի էր։ Չնայած ինձ համար շատ լուսավոր անկյուններ կային, որովհետև ի վերջո ձևավորվեց իմ բենդը, նվագախումբը եւ ես համերգներ ունեցա, մի շարք այնքան էի կարոտել բեմը, այսպես սավառնում էի։ Ինձ համար եթե առանձին, այսպես դիտարկենք, շատ լավ տարի էր, բայց մենակ ինձանով չի։ Շատ բացասական բաներ ընդհանուր առմամբ եղան։ Ես ուզում եմ, որ 2022-ը իր հետ միմիայն լուսավոր բաներ բերի եւ ինչ որտեղ արդարացվի այս մեր ապրումները, ինչ որտեղ մխիթարվեն մարդկանց հոգեվիճակը, նորից մարդկանց մեջ հույս մտնի, հավատ, ապագայի համար, հետագայի համար, մի քիչ ինչ որ պայծառ բաներ լինեն, մարդկանց երազանքներն իրականանան, թեկուզ 50%-ով, որ մարդիկ ուժ ունենան ապրելու, շարունակելու երազել, պլանավորել ինչ-որ բաներ, որտեվ հիմա շատ անհույս վիճակ է, հիմնականում 90% մարդկանց մոտ շատ անհույս վիճակ է։ Այնքան ամեն ինչ փոխվի դեպի լավը, որ մարդիկ էլ արտագաղթելու մասին չմտածեն եւ լինի խթան այստեղ մնալու եւ այստեղ ապրելու համար, ստեղծելու, արարելու, այդպես։ Դա ասված ձեր ցանկությունը, ձեր երազանքը իրականանա։ Շնորհակալ եմ Անա ջան։ Շնորհակալ եմ շատ հաճելի զրույցի համար։ Նմանապես, շնորհակալ եմ։